Մեր այսօր այցը հիմնականում մի նշանակություն ուներ, մեր միսիան այսօր տնտեսավարող սուբյեկտներին իրազեկել հակահամաճարակային կանոններին և խնդրել հորդորել, որ հնարավորինս լավ պաշտպանեն դրանք, որտեղ մենք գիտենք, որ համաճարակային շղթան կարող ենք ընդհատել այս կանոնները ճիշտ պահպանելով։ Կենտրոնում կային մի քանի խնդիրներ, կապված գրանցամատյանների ձևերի, կապված ախտահանման հիրախների ճիշտ ընտրության և ախտահանման ժամանակահատվածի պահպանման վերաբերյալ։ Մենք իրազեկեցինք, նաև կտանք գրանցամատյանների ձևերը, որպեսզի այսօր ճիշտ վերացնեն։ Ունենք խնդիր 10-ից 12-ի ժամանակահատվածում միայն ծերերի ընդունելության հետ կապված, այդ հարցն էլ կարծում եմ, որ տնտեսավարող սուբյեկտի ղեկավարությունը կպահպանի։ Նաև մի խնդիր կա, որ անպայման պիտի ուշադրություն դարձնեն, որ ծերերի մեծահասակների այցելությունից հետո անպայման սրահները պետք է ախտահանվեն։ Այս խնդիրը կարծում եմ բոլոր կենտրոններում կա, բայց խնդրում եմ ուշադրություն դարձնեն, ծերերի այցելությունից հետո անպայման պիտի ամբողջ ախտահանման պրոցեսը իրականացվի սրահներում։ Դա մեկ էլ դա է խնդիրը, և նաև ախտահանող աշխատակիցների հրահանգավորման հետ կապված ես հորդորեցի, խնդրեցի, որ անպայման այն աշխատակիցները, որոնք իրականացնում են կանխարգելիչ այդ ֆունկցիան, այսինքն տարածքների ախտահանումը, իրենց գործողությունների ընթացակարգը հստակ իմանան, այսինքն կազմակերպեն մի փոքրիկ սեմինար այդ աշխատողների համար և իրազեկեն, որ իրենք կարողանան հստակ իրականացնել այդ աշխատանքները։ Ես հուսահատ եմ, որ ընկերությունում հաջորդ այցերի ժամանակ այդ բոլոր խնդիրները լուծված կլինեն։ Արտակարգ դրության ավարտից հետո երևի թե շատ ընտեսվարողներ արդեն իսկ այսպես մտածում էին, որ 10-ից 12-ը միայն մեծահասակներին սպասարկելու խնդիրը դուրս է եկել։ Հա, այդ առումով դուք կոչ ունեք տնտեսվարողներին։ Տնտեսվարող սուբյեկտների ես կոչ չեմ կարող անել, դա սանիտարահամաճարակային հստակ կանոն է։ Սանիտարական օրենսդրությունը պարտադիր է ինչպես վերահսկող մարմինների համար, այլ նաև շատ ավելի առաջի հերթին այն իրականացնողների համար։ Նրա համար ես կարծում եմ, որ տնտեսավարող սուբյեկտները ավելի ուշադիր կլինեն, որպեսզի այդ ժամերին այցելեն միայն մեծահասակ մեր հաճախորդները և սպասարկվեն իրենց խանութներում։ Այսքանը, ես հուսով եմ, որ ես կազմակերպությունում վաղ այցելության ժամանակ ես խնդիրները լուծված կլինեն այլևս։ Մենք ոչ մի ազատությունները նորից ինչ սկսեցինք սա։ Խնդիրները գրանցամատյանների հետ էին կապված, ձևաչափերը ճիշտ չէին ընտրված և ախտահանման թիրախները ճիշտ չէին ընտրված։ Մենք իրազեկեցինք տնտեսվարող սուբյեկտի ղեկավարությանը, պատրաստական էին նրանք այդ բոլոր խնդիրները վերացնելու։ Ծերերի մասին արդեն ասեցի, ծերերի այցելությունները և նրանց հետո ախտահանման աշխատանքները։ Մենք պատրաստ ենք բոլորին օգնել 24 ժամվա ընթացքում։ Եթե հարցեր ունենան, մենք հեռախոսահամարներ ենք փոխանակվել, որպեսզի կարողանան դիմել և մեզանից ստանալ խորհրդատվություն։